Եթե մտահոգ ես, ընտրիր Հանրապետականին։ Քվեաթերթիկ համար 1 4-օրյա պատերազմը Ադրբեջանը համաձայնեցրել է Ռուսաստանի հետ։ Այդ պատերազմը Ադրբեջանի ԵՏՄ-ը մցնելու մասին էր։ Հիմա Ռուս-ադրբեջանական հարաբերությունները շատ ակտիվ ձևով զարգանում եւ ծավալվում են։ Очень рад этому, что вот в такой атмосфере я появился в Москве. Ռուսաստանի դաշնության շահերը ինչ ասում։ Մոսկվան դեռ 10 տարի առաջ Հայաստանը ունենալ որպես ֆորպոստ։ Очень приятно пообщаться не только в межгосударственном смысле, но и в личном смысле. Լուրջ էս մակարդակով եք անցալում աշխարհակահաղական իրավիճակում, ռազմակահաղական իրավիճակում։ Да, конечно, у нас блестящие отношения. Там էլ չէ փրթած մածուն ձեզ։ Հայ-ռուսական հարաբերությունները լավ են եւ գնալով ավելի ու ավելի լավանալու են։ Գաստեղ ասել Ռուսաստանի շնորհակալություն հայտնենք։ Спасибо. Ենքա շնորհակալություն ենք հայտնել։ Владимир Владимирович, спасибо. Հրլսեք էս լուրջ եք խոսում։ Եթե մտահոգ ես, ընտրիր Հանրապետականին։ Քվեաթերթիկ համար 1